Բարև ձեզ, օրվա տեղեկատվությամբ առաջինն է եթերում, դուք դիտում եք գլխավոր թողարկումը, այսօր ծրագրում։ Երրորդ դասընթաց իրավապահների համար, ընտրական օրենքների և կանոնակարգերի լիարժեք կիրառումն ազատ, արդար և հուսալի ընտրությունների կարևոր բաղադրիչ, ասում է եվրոպացի մասնագետ։ Հուշկուպայթյուններ Հալեպում, զոհվել է 80 մարդ, 160-ը վիրավորվել է, այս անգամ ռմբակոծությունների թիրախը եղել է համալսարան։ Օպերատիվ հաղորդագրություն ռուսական լրատվամիջոցներից Մոսկվայի կենտրոնում այսօր սպանվել է Ասլան Ուսոյանը, ով հայտնի է Ձ-հասան մականունով։ Ամերիկահայի նվաճումը, անիմացիոն ֆիլմերի խոշորագույն ընկերության պրոդյուսեր Քեթրին Սարաֆյանն արժանացել է Ոսկե գլոբուս մրցանակի։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ հունվարի 16-ը նշվում է որպես Բիթլզի միջազգային օր։ 1957 թվականի այսօրը անգլիական Լիվերպուլ քաղաքում բացվեց այն ակումբը, որտեղ առաջին անգամ բեմ դուրս եկավ աշխարհին դերևս անհայտ երգիչների քարյակը։ Եվ այսպես նախագահ Սարգսյանն այսօր խորհրդակցություն է անցկացրել կրթության և գիտության նախարարի և պետական բուերի ռեկտորների մասնակցությամբ։ Ընդհանրական բնույթի խնդիրների շարքում բուերի ռեկտորները նախագահի հետ քննարկել են կրթական օրենսգրքի ընդունման անհրաժեշտության հարցը։ Ռեկտորների համոզմամբ դա թույլ կտա կրթական ոլորտում գործունեություն ծավալող օբյեկտների և սուբյեկտների համար օրենսդրական միջավայրը դարձնել միասնական և համընդհանուր։ Հարցը համակողմանիորեն քննարկելու նպատակով Հանրապետության ղեկավարը հանձնարարել է ստեղծել փորձագիտական խումբ օրենսդրական հարցերի քննարկումներին ներգրավելով նաև ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի ներկայացուցիչներին։ Նախագահ Սարգսյանն այսօր այցելել է սինքրոտրոնային հետազոտությունների ինստիտուտ, ծանոթացել Քենդլ նախագծի իրականացման և զարգացման հեռանկարներին։ Քենդլ ծրագիրը միտված է երրորդ սերնդի արագացուցչային կուտակիչ համալիրի վրա հիմնված լուսային ճառագայթման աղբյուրի ստեղծմանը։ Համալիրն ուլտրամանուշակագույնից մինչև ռենգենյան ալիքի երկարության լայն տիրույթում հզոր յուրօրինակ լուսային հոսքի մոտ 40 կայանի հնարավորություն կունենա։ Այն հնարավորություն կտա ուսումնասիրել ցանկացած տեսակի նյութի կառուցվածք բջջից մինչև ատոմային մակարդակը, այսինքն ժամանակակից գիտական հետազոտություններ կատարել հիմնարար և կիրառական ուսումնասիրությունների ողջ տիրույթում։ Երևանի Սուրբ Հովհաննես եկեղեցում տեղի ունեցել Հայաստանի ժողովրդական արտիստ Վլադիմիր Աբաջյանի հոգեհանգիստը։ Այդ թատրոնի, կինոյի, էստրադայի նշանավոր վարպետի հարազատներին ու մտերիմներին վշտակցությունն է հայտնել Հանրապետության նախագահը։ Վլադիմիր Աբաջյանի մասին այս երեկոյևս գործընկերներն ու նրա արվեստի երկրպագուները խոսել են հուզումով, նշել են նորաբացառիկ ձայնի ազդեցիկ ուժի, չափածոյի հանդեպ նուրբ զգացողության, պարզապես համեստ հայի հատկանիշների մասին։ Նա ստեղծեց պոեզիայի թատրոն, որտեղ և բեմադրում էր և կարդում։ Յուրաքանչյուրիս ընտանիք մտածեր իր խաղաց դերերով, առաջին հերթին և անշուշտ իր ասմունքով։ Մի բան, որը որ յուրաքանչյուր դեպքում մեզ ցնցում էր, մեզ հուզում էր, մեր ներքին այսպես խառնում էր իրար, և եթե մենք փորձենք ասենք, թե արդյոք որպես ուսուցողական կրթական ավելի երիտասարդ սերունդը ումից պետք է կրկնօրինակի, ես իհարկե առաջին հերթին կասեի Վլադիմիր Աբաջյանից։ Վլադիմիր Աբաջյանը այն անհատականություններից է, որոնց առանց կոչում ստանալու էլ կարելի էր ասել ժողովրդական արտիստեր։ Ցավում է, որ այլևս բեմից չեմ հնչեցնելու, սիրելի հանդիսատես, կարդում է իմ և ձեր վարպետը Վլադիմիր Աբաջյանը։ Լինել բացարձական կեղծ, սիրել ժողովրդին, վարպետիս պատգամն էր։ Կառավարության այսօրվա նիստում կայացվել են մի շարք որոշումներ, որոնք ընդունվել են Հանրապետության նախագահի հանձնարարությունների հիման վրա։ Ըստ այդմ վարչապետն առանձնացրել է սոցիալական այն ծրագրերը, որոնց իրականացման համար միջոցներ կտրամադրվեն պետական բյուջեից։ Կառավարության այսօրվա որոշումներից մեկով էլ Հայաստանում MED և KGM BH ընկերությանը ավտոբուսներ արտադրելու հնարավորություն է տրվում։ Ոստիկանության և ազգային անվտանգության պետական պահպանության ծառայության աշխատակիցների սոցիալական խնդիրների լուծումը կառավարության օրակարգում է։ Գործադիրը պահուստային ֆոնդից 500 միլիոն դրամ է հատկացրել նրանց բնակարանային խնդիրները լուծելու համար։ Խնդիրը վերաբերում է որոշակի խրախուսման մեխանիզմներին երկարատև ծառայություն ունեցող անձանց։ Կառավարությունը որոշումն ընդունել է երկրի ղեկավարի հանձնարարությամբ։ Վարչապետ Սարգսյանը հիշեցրեց, գերատեսչությունների ղեկավարները նախագահի մոտ խորհրդակցության ժամանակ էին բարձրացրել հարցը։ Առաջիկ հարցն է կանոնստեղության, բնակարանային ապահովության
խնդիրներ լուծելու համար։ Երևանի քաղաքապետը կառավարությանը առաջարկեց 200 միլիոն դրամ հատկացնել Երևանի Աչափնյակ թաղամասում 29 բնակելի գազիֆիկացնելու համար։ Բնակիչները դիմել էին հանրապետության նախագահին, քաղաքապետարանը ուսումնասիրել է հարցահայ ռուսգազարդի հետ։ 100 միլիոն դրամ ներդնելու է Երևանի քաղաքապետարանը, 1 միլիարդ դրամ հայ ռուսգազարդը։ 29 բազմաբնակարան շենքեր, որոնք ունեն 3600 բնակելի տներ և 12000 բնակիչներ։ Եվ Երևան քաղաքում էլ չենք ունենա նման թաղամաս չգազաֆիկացված։ Երևան իմ սեր հիմնադրամին կոնդ թաղամասում հատկացվեց 1500 քառակուսի մետր հողամաս, կառուցվելու է 3 ցածրահարկ շենք լսողության խնդիր ունեցող երեխաների, միայնակ մայրերի ու եկեղեցու սպասավորների համար։ Ծրագիրը մասնավոր պետություն համագործակցության արդյունք է, իրականացման համար միջոցներ են հատկացրել Սփյուռքի հայ գործարարները։ Պետության մասնակցությունը էական տեսակարար կշիր է կազմում այս ծրագրում։ Այսօրվա որոշումով մենք շուրջ 400 միլիոն դրամի շուկայական արժեքով գույք ենք անձնում հիմնադրամին, որպեսզի այս ծրագիրը իրականանա, բացի դրանից հիշում եք, որ այս ծրագիրը գտնվում էր հանրապետության նախագահի անմիջական Հայաստանում կկազմակերպվի ավտոբուսների արտադրություն։ Made AKGMBH ընկերությունը 7 տարվա ընթացքում ներդնելու է 7 միլիոն դոլար։ Կառավարությունը պետգույքի կառավարման վարչությանը թույլատրել է Երևանի Միկոյան 18 հասցեում գտնվող շարժական և անշարժ գույքը 35 տարի ժամկետով վարձակալության հանձնել ընկերությանը։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Եվրակառույցների հետաքրքրությունը Հայաստանի նախագահի ընտրությունների նկատմամբ աստիճանաբար տեղափոխում է գործնական քայլերի տիրույթ։ Մասնարար միջազգային դիտորդների խումբը սկսել է դասընթացներ հայ իրավապահների համար։ Երրորդ սեմինարին կմասնակցեն նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Եվրոպացի մասնագետները հորդորում են ուշադիր լինել բոլոր իրավախախտումների նկատմամբ, անգամ չանտեսել ինտերնետ հանրության հաղորդումները։ Մեր երկրի 16000 քաղաքացի սերտում է ընտրականորեն զրույցը առաջիկա նախագահական ընտրություններում խախտումները բացառելու համար։ Հանձնաժողովականների ուսուցման և երկրում ազատ ընտրությունների համար գլխավոր պատասխանատու ԿՀ նախագահ Տիգրան Մուկուչյանը վստահեցնում է, որ նախորդ համապետական ընտրություններում հաջող աշխատանքային փորձը ևս կօգնի։ Ընդհանրապես այս հարցում առանցքային դեր է վերապահվում իրավապահ համակարգին։ Ընտրական օրենքների և կանոնակարգերի լիարժեք կիրառումն ազատ, արդար և հուսալի ընտրությունների կարևոր բաղադրիչ է։ Դրանց արդյունավետ կիրառումը ոչ միայն ապահովում է իրավական և կարգավորիչ դաշտի նկատմամբ հարգանքը, այլ նաև վստահեցնում է ընտրողներին, որ գործընթացն օրինական է։ Ընտրությունների նախաշեմին ԵԱՀԿ Երևանյան գրասենյակը, Եվրամիությունը և ԱՄՆ դեսպանատունը մեր երկրի իրավապահների համար երրորդ դասընթաց են կազմակերպել։ Թեման ընտրակեղծիքների և կոռուպցիայի գործերի արդար քննությունն է։ Սա ժողովրդավարության հիմնակարն է, ազատ ընտրություններն են, որ լեգիտիմություն են հաղորդում ցանկացած ընտրված պաշտոնյային։ Սեմինարին մասնակից են դարձել նաև հասարակական հատվածի ներկայացուցիչները, որոնց դերը երկրի սոցիալ-քաղաքական կյանքում գնալով մեծանում է, նրանք նաև ակտիվ դերակատարում են ունենում ընտրական գործընթացներում։ Երևի բոլորս կհամաձայնենք, որ ցուցակները շատ են բարեփոխվել վերջին շրջանում, ոստիկանությունն առավել թափանցիկ և բաց է դարձել։ Կարողացել ենք միասին հասնել փոփոխությունների։ Կարևոր է, որ հասարակությունը շատ կարևոր գործընկեր է հանդիսացել այս բարեփոխումներում։ Վստահ եմ, որ նման թափանցիկ մոտեցումը տեղ կգտնի նաև առաջիկա ընտրություններում։ Կարել Հովստրան մեր երկրի իրավապահներին կոչ է անում առավել մեծ ուշադրություն դարձնել ինտերնետ հանրությանը, այնտեղ քիչ չեն լինում ընտրախախտումների մասին հաղորդումները, դրանք իհարկե իրավական ապացույցներ չեն, բայց ըստ նրա իրավապահների գործողությունների համար կարող են հիմք հանդիսանալ։ Արդարադատության նախարար Հրայր Թովմասյանն ընդգծում է, որ աշխարի ոչ մի երկիր երաշխավորված չէ ընտրախախտումներից, և մենք դրանց դեմ պայքարում մեծ արդյունքների ենք հասել։ Ընդդիմադիր քաղաքական ուժերն ազդեցություն ունեն հեռուստաընկերությունների վրա, արգելված լրատվամիջոցը եթեր է ստացել և այլն։ Լեքսիկոնում սովորական քաղաքացուց մինչև քաղաքական ռետորիկայում բացակայում է, այլևս չկա, չի օգտագործում, կարող եք հետևել մամուլին, զանգվածային լրատվության միջոցներին, չարտոնված հավաք, արգելված հավաք, արգելված հանրահավաք և այլն, այսինքն մենք դա մեզ համար արդեն անցյալ է։ Կարծում եմ շատ լուրջ հաջողությունների ենք հասել լրատվամիջոցների հետ աշխատանքում, սերտորեն համագործակցում ենք մարդու իրավունքների պաշտպանի և ոստիկանության հետ։ Առաջիկա ընտրություններում ամփոփելով իրավապահների անելիքները գլխավոր դատախազը հետևություն է անում, որ խոշոր հաշվով 4 խնդիր ունեն լուծելու բացառիկ ընտրությունները ապահովելու համար։ Պետք է ստեղծել պայմաններ քաղաքացիների համար ազատ ու անարգել ընտրական իրավունքն իրացնելու համար, կանխարգելել հնարավոր խախտումները, դիմումների ու ահազանգերի վերաբերյալ օրինական որոշումներ կայացնել։
Չորրորդ խնդիրը, որ մենք պիտի իրականացնենք, դա այս ողջ գործառույթների իրականացման թափանցիկության ապահովումն է, ինչը մենք տեսնում ենք հանրության լայնածավալ իրազեկման պայմաններում է։ Գլխավոր դատախազը հավաստիացնում է, որ նախորդ ընտրություններում հրապարակվել են բոլոր դիմումները և չկա դրանցից որևէ մեկը, որին ընթացք տրված չլինի, և այս տարի ևս աշխատելու են նույն սկզբունքով, իսկ բոլոր ոստիկաններն իրենց հերթին գիտեն ինչպես վարվել, երբ քաղաքացին դիմում է ընտրախախտումների մասին ահազանգով։ Ոստիկանության աշխատանքը նախորդ ընտրություններում բարձր գնահատականի արժանացավ, այս անգամ ևս պատրաստվում են նույն սկզբունքով աշխատել։ Մարտավարությունը մեծ հաշվով կարելի ասել բաց աշխատանքը։ Ունենք օպերացիվկա, ստեղծված օպերացիվ կառավարման շտաբ, բազմագծանոց հեռախոսներով ինտերնետ աշխատում է 24 ժամ մասնագետները։ Այ արդեն շտաբը գործում է, մեր գործելու ենք և գործում ենք բոլոր լրտվամիջոցների հետ, դիտորդական առաքելությունների հետ։ Վլադիմիր Գասպարյանը ոստիկանության կողմից երաշխավորում է ամենաճշմարիտ ընտրությունները։ Արմինե Ուդումյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Երևանի մամուլի ակումբն է իրականացնում նախագահական ընտրությունների մշտադիտարկում։ Այսօր ակումբի նախագահը հրապարակել է մշտադիտարկման առաջին միջանկյալ հաշվետվությունը, որը ներառում է 2012 թվականի հոկտեմբերի 1-ից դեկտեմբերի 15-ը ընկած ժամանակահատվածը։ Այն իրականացում է Եվրամիության աջակցությամբ երկու փուլով։ Երկրորդն ընդգրկելու է պաշտոնական կարողջության շրջանը։ Բորիս Նավասարդյան շեշտել է, որ եթե անցած տարվա խորհրդանական ընտրությունների ժամանակ գոհունակությունը լրատվամիջոցների նկատմամբ վերաբերում էր նախընտրական կարողջության շրջանին, այս դեպքում կարող ենք գոհունակության մասին խոսել նախընտրական կարողջությունից առաջ ընկած ժամանակահատվածում։ Սա վկայում է այն մասին, որ միտումները դրական են, ասել է Նավասարդյանը։ Հայաստանում ավանդաբար հետաքրքրությունը նախագահական ընտրությունների նկատմամբ սկսում է պաշտոնական քարոզարշավի մեկնարկից շատ ավելի վաղ։ Երևանի մամուլի ակումբի մշտադիտարկման առաջին փուլի արդյունքներով, սակայն, այս անգամ որոշակի իմաստով հետաքրքիր շեղումներ են նկատվել։ Ի տարբերություն նախորդ նախագահական ընտրությունների, 2013-ի ընտրություններից առաջ նկատվել է անորոշություն պայմանավորված ընտրություններին մասնակցող թեկնածուների թվով, ինչն էլ իր ազդեցությունն էր թողել նաև լրատվամիջոցների աշխատանքի վրա։ Ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի խոսքով հերարձակողների կողմից հնարավոր թեկնածուներին հատկացված ուշադրության մեծ մասը բաժին է ընկել նրանց, ովքեր հետագայում չեն առաջադրվել։ Ձևավորված այդ քաղաքական անորոշության իրավիճակը բերեց նրան, որ եթե կոպիտ ասենք, հերարձակվող լրատվամիջոցների ուշադրությունը ինչ որտեղ վատնվել է այն քաղաքական գործիչների և ուժերի նկատմամբ, որոնք ի վերջո որևէ ակնհայտ կամ պարզ դերակատարություն չունեն այս նախագահական ընտրությունների ժամանակ։ Խոսքը Բարգավաճ Հայաստան, Հայազգային կոնգրես և Դաշնակցություն կուսակցության մասին է։ Եվ եթե խոսենք թվերի լեզվով, փաստորեն ստացվում է, որ այն 8 թեկնածուները, որոնք ի վերջո առաջադրվել են և գրանցվել են, ստացել են ուշադրության պայմանական առումով, ուշադրության ընդամենը 40%-ը, 60%-ը, ինչպես նշեցի, ճակերտներում վատնվել է այն գործիչների, քաղաքական գործիչների և քաղաքական կուսակցությունների ուժերի նկատմամբ և համար, որոնք որևէ դերակատարություն առայժմ չեն ունենում նախընտրական պայքարում, որևէ հստակ դերակատարություն։ Թեկնածուների գրանցման գործընթացի ավարտ հստակեցրել ու որոշակիացրել է պատկերը նաև զանգվածային լրատվամիջոցներում։ Մամուլի ակումբն արձանագրել է, որ այս ամբողջ ընթացքում լրատվամիջոցները ոչ մի հավանական թեկնածուի նկատմամբ կանխակալ վերաբերմունք կամ խտրականություն չեն դրսևորել։ Կարևոր է, որպեսզի չլինի խտրականություն, այսինքն եթե մարդը որևէ ակտիվություն քաղաքական դրսևորում է, կազմակերպում է մամուլի ասուլիս, անում է ինչ-որ հայտարություն, հա, և այդ իրադարձություններ չլուսաբանելը այն պատճառով, որ ասենք, չգիտեմ, մարդը մինչ այդ կենսագրություն չի ունեցել քաղաքական կամ քաղաքական համակրանք չունեն որևէ լրատվամիջոցները, որևէ տեխնացուի նկատմամբ, դա անարդար կլիներ, բայց այդ երևույթը մենք առայժմ չենք նկատել։ Երևանի մամուլի ակումբը 2013 թվականի նախագահական ընտրությունների լուսաբանման մշտադիտարկումը իրականացնում 6 համազգային հեռուստալիքների՝ Հ1, Արմենիա, Երկիր Մեդիա, Կենտրոն, Հ2 և Շանթ, Մարիաքաղաքային Արմյուս հեռուստալիքի, նաև Հանրային ռադիոյի և Արմ ռադիո FM 107-ի նկատմամբ։
Մշտադիտարկման միջանկյալ հաշվետվությունն ընդգրկում է հոկտեմբերի 1-ից մինչև դեկտեմբերի 15-ն ընկած ժամանակահատվածը։ Ուսումնասիրված ժամանակաշրջանում քաղաքական ուժերի և հնարավոր թեկնածուների նկատմամբ ամնամետ ուշադրությունը դրսևորել է Արմյուս հեռուստաալիքը, պայմանավորված նաև տեղեկատվական ալիք լինելու իր կարգավիճակով, այնուհետև Արմ ռադիոն, Երկիր մեդիան և Կենտրոն հեռուստաալիքները, իսկ հանրայինին հաջողվել է պահպանել հավասարակշռումը։ Այո, հանրայինին հաջողվել է հավասարակշռումը պահպանել, այստեղ ևս մեկ հետաքրքիր նկատ առում, այն հեռուստաալիքները, որոնք ամենապասիվն էին, նրանց մոտ ամենաբարձր ցուցանիշներն են հավասարակշռության առումով, այսինքն ամենադրականը, ասենք եթե մենք համեմատենք ուշադրությունը նախընտրական իրավիճակի նկատմամբ Երկիր մեդիայի, որը այդ ընդհանուր ուղղվածություն ունեցողներից երևի ամենաակտիվն է, և Շանթի, որը ամենապասիվն է, ապա կստացվի, որ 10 անգամից ավել անդրադարձել է պոտենցիալ թեկնածուներին և քաղաքական ուժերին Երկիր մեդիան, քան Շանթն է։ Հետազոտման ողջ ժամանակահատվածում հայաստանյան հեռարձակողների ուշադրության կենտրոնում են հայտնվել 5 քաղաքական ուժեր. հանրապետական, Բարգավաճ Հայաստան, Դաշնակցություն, Ժառանգություն, Կուսակցությունները և ՀԱԿ Դաշինքը։ ՕԵԿ-ը զգալիորեն քիչ ուշադրության է արժանացել։ Քաղաքական ուժերն են, որոնք ներկայացված են խորհրդարանում, բացառությամբ օրինաց երկրի, որը փաստորեն բոլորի համար պարզ էր երևի, քանի որ կոալիցիայի մաս է կազմում այդ կուսակցության դիրքորոշումը և որևէ ինտրիգային ակնկալիքներ իրենից չկային և պարզ է, որ ուշադրությունը ավելի քիչ են մնացած 5 քաղաքական ուժերի նկատմամբ, որոնք կամ պարզ էր, որ անպայման թեկնածուկ ունենան, քան ինտրիգը պահպանում էին մինչև վերջին պահը, այդ մնացած խորհրդանական կուսակցությունների նկատմամբ ֆրակցիաների և նրանց ետևում կանգնած քաղաքական ուժերի նկատմամբ առավելագույն էր և մոտավորապես հավասարաչափ, այսինքն 5-ի նկատմամբ շատ բալանսավորված ուշադրություն դրսևորեցին։ Իդեպ Երևանի մամուլի ակումբի նախագահ նկատեց, որ եթե 2012 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ մշտադիտարկող խմբի գոհունակությունը լրատվամիջոցներին վերաբերում էր նախընտրական քարոշչության շրջանին, ապա այս անգամ լրատվամիջոցների աշխատանքը գոհացնող է նաև նախընտրական քարոշչությունից առաջ ընկած ժամանակահատվածում, և ըստ Նավասարդյանի դա վկայում է դրական միտումների մասին։ Լուսինե Մկրտչյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Էպոսագետ, երկրի նախագահի թեկնածու Վարդան Սետրակյանը նախագահ ընտրվելու դեպքում մտադիր է Հայաստանին վերամիավորել Արցախն ու ազատագրված տարածքները Նախիջևանը։ Նախիջևանը Հայաստանի հետ վերամիավորելուց հետո Վարդան Սետրակյանը տեսնում է Մոսկվա-Երևան-Թեհերան-Դելի ցամաքային ճանապարհը։ Նախագահ ընտրվելու դեպքում Վարդան Սետրակյանի արտաքին քաղաքական գերական նպատակը լինելու է ռազմաքաղաքական նոր դաշինքի ստեղծումը, որի մեջ ներառվելու են Հայաստանը, Ռուսաստանը, Իրանը և Հնդկաստանը։ Դաշինքի դոմինանտ դերը ստանձնելու է Հայաստանը։ Վարդան Սետրակյանը պարզաբանում է, որ դաշինքն ունենալու է ընդարձակման միտում։ Հավանական թեկնածուները, որոնք արդեն իսկ դեմ չեն միանալ, կլինեն նաև Սիրիան, կլինի Հունաստանը, կլինի Լիբանանը, որոշակի նախապայմաններով նաև կմիանա Չինաստանը և մենք կարողանանք արևմուտքին ստեղծել կոնկրետ հակակշիռ ազգից մեջ, ծնվում է մեկը, որը լուծում է այդ հարցերը, ում Աստծո կողմից տրված է այդ իրավունքը, ով ասենք հասունացել է տեզերական տեսակետից նման խնդիրներ լուծելու։ Այսօր լրագրողների հետ զրույցում Բրյուսելում Եվրամիության Բարձրաշյան Պաշտոնյանների հետ ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության հանդիպումներից են խոսել պատվիրակության անդամներ Արտակ Զաքարյանը և Կորյուն Նահապետյանը։ Նրանք կարևոր ձեռքբերում են համարել Հայաստան-Եվրամիություն բարեկամության խմբի հիմնումը, որին միացել է Եվրախորհրդարանի 31 պատգամավոր։ Առաջիկայում սպասվում է նրանց այցը Երևան։ Հերման վան Ռոմպոյի, Շտեֆան Ֆյուլեի, Մարտին Շուլցի հետ հանդիպմանն անդրադարձ է կատարվել ոչ միայն Հայաստանի Եվրոինտեգրման օրակարգի հարցերին, այլև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի, բանակցային ճանապարհով կարգավորման, նաև կողմերի միջև վստահության հիմքերի ամրապնդման խնդրին, հայ-թուրքական հարաբերություններին։ Կարևորվել է արևելյան գործընկերության շրջանակում խորհրդարանական գործակցության ձևաչափը, Եվրանեստը, որի 2014 թվականի լիագումար նիստը նախատեսում է անցկացնել Հայաստանում։ Դա մեր համար կարևորագույն ճանապարհ է դեպի քաղաքակիրթ աշխարհ, դա մեր համար անվտանգության լրացուցիչ
խթաններ են եւ նոր համաշխարհային սպառնալիքներից զերծ մնալու ապահովված լինելու երաշխիքներ են։ Ազգային ժողովը Հայաստանի Հանրապետության իշխանությունների անունից ներկայացրել է մեր հանձնառությունը, որ մենք պատրաստ ենք եւ ունենք վճռականություն եւ բավարար կամք առաջիկա նախագահական ընտրությունները անցկացնելու ազատ, թափանցիկ եւ արդար, որոնք ամբողջապես կհամապատասխանեն եվրոպական չափորոշիչներին։ Օպերատիվ հաղորդագրություններ։ Սպանության վերաբերյալ քննվող քրեական գործով ապացույց կեղծելու կասկածանքով ոստիկանության քննչական գլխավոր վարչության, հատկապես կարևոր գործերով քննության վարչությունում, ձերբակալվել է Սյունիքի մարզի քննչական բաժնի քննիչ Արման Ենգոյանը, որը ոստիկանության պետի հրամանով անցած տարվա սեպտեմբերին պաշտոնից ազատվել էր։ 2010 թվականի օգոստոսի 28-ին Քաջարանում Գրիգոր Պապյանի սպանության դեպքով Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում քննվող քրեական գործերով պարզվել էր, որ այդ գործերով նախաքննության եւ հետաքննություն իրականացնող առանձին պաշտոնատար անձինք չարաշահել են իրենց պաշտոնական լիազորությունները եւ առանձնապես ծանր հանցագործության վերաբերյալ քրեական գործով ապացույց են կեղծել։ Անցած տարվա նոյեմբերին հարուցվել են նոր քրեական գործ, որի նախաքննությունը նույնպես իրականացնում է քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունը։ Բավարար ապացույցներ են ձեռք բերվել, որ ոստիկանության Սյունիքի մարզային վարչության կապանի բաժնի պետի օպերատիվ գծով նախկին տեղակալ Գագիկ Դանելյանը, հանդիսանալով հետաքննություն իրականացնող պաշտոնատար անձ, կեղծել է ապացույց, որպես վկա է ներգրավել մի մարդու, որին դրդել է ակնհայտ սուտ ցուցմունքների։ 2012-ի դեկտեմբերի 5-ից Գագիկ Դանելյանը ձերբակալվել է։ Օպերատիվ հաղորդագրություն են տարածել ռուսական լրատվամիջոցները։ Այսօր Մոսկվայի կենտրոնում սպանվել է քրեական հեղինակություն Ասլան Ուսոյանը, որը հայտնի է դեթասան մականունով։ Վիրավորվելուց հետո նա տեղափոխվել է Բուշ հաստատություն, որտեղ մահացել է։ Դիպուկահարը տանիքից կրակել է քրեական հեղինակության գլխին։ Ուսոյանից բացի հրազենային վնասվածք է ստացել պատական մի անցորդ, որը հայտնվել է դիպուկարի կրակի տակ։ Հաղորդվում է նաև, որ Ձեթասանը հիմնականում տեղաշարժվում էր Cadillac մոդելի ջիպերով եւ 10 թիկնապաներով, որոնք հատուկ ծառայությունների նախկին աշխատակիցներ են։ Սակայն սպանության օրը Ուսոյանը միայն 1 թիկնապայի եւ վարորդի հետ է եղել։ Հայաստան պաշտոնական նախագահի նախորդին Վրաստանի վարչապետ Բիզինա Իվանաշվիլին Մեդամաքս գործակալության հետ հերցազրույցում անդրադարձել է նաև Հարավային Կովկասի հակամարտություններին։ Նա ասել է, որ հակասություն չի տեսնում ժողովրդների ինքնորոշման և տարածքային ամբողջականության սկզբունքների միջև։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, Վրաստանը հանդես է գալիս այդ հակամարտության բացառապես խաղաղ ճանապարհով կարգավորման օգտին՝ միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների հիման վրա։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն անցկացրել է համապարփակ մոտեցում ահաբեկչության դեմ պայքարում խորագրով քննարկում, որին մասնակցել են մի շարք երկրների բարձրաստիճան պաշտոնյաներ, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը և շուրջ 5 տասնյակ անդամ պետությունների ներկայացուցիչներ։ ՄԱԿ-ում Հայաստանի դեսպան Կարեն Նազարյանը նշել է, որ ահաբեկչության սպառնալիքի չափը և դրա ազդեցությունը ենթադրում է ՀԱԿ ահաբեկչության և անդրսահմանային հանցագործություններով զբաղվող ՄԱԿ-ի գործակալությունների և միջկառավարական այլ կառույցների հիմնադրված գործողություններն ու կարևորել այդ բնագավառում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, Եվրամիության, Եվրոպայի խորհրդի և ՆԱՏՕ-ի հետ ծավալած համատեղ ծրագրերն ու համագործակցությունը։ Կարեն Նազարյանը հավելել է, որ այդ բնագավառում համագործակցության վրա բացասաբար է ազդում Հայաստանի երկու հարևանների հետ սահմանների փակ լինելու հանգամանքը, ինչպես նաև չկարգավորված հակամարտության պատրվակով զենքերի ու զինամթերքի հսկայական կուտակումների պրակտիկան։ Դեսպան Նազարյանը անթույլատրելի է համարել ահաբեկչության համեմատումը ժողովրդների ինքնորոշման իրավունքի իրականացման համար մղվող պայքարի հետ ու դատապարտել այդ իրավունքը ճնշելու համար պետական իշխանության, ինչպես նաև վարձկանների ու ահաբեկչական խմբավորումների օգտագործումը։ Իր ելույթի մեկ այլ բառում Կարեն Նազարյանը նաև անդրադարձել է մեր անմիջական հարևանությամբ պետական մակարդակով ատելության քարոզմանը, որը կարող է սնուցել ահաբեկչությանը։ Միջազգային լրահոս Հալեպում տեղի ունեցած երկու հուժկու պայթյունների հետևանքով զոհերի թիվը հասել է 87-ի, 160-ը վիրավորվել են։ Պայթյունների թիրախը եղել է համալսարանը, որտեղ սկսվել էր ձմեռային քննաշրջանը։ Ծանր վիրավորվել է ազգությամբ հայ ուսանող Սարկիս Պետրոսը։ Սիրիայի իշխանությունը հայտարարել է, որ ահաբեկչական հարձակում իրականացրել են զինված խռովարարները, որոնք ուսումնական համալիրի ուղղությամբ արձակել են երկիր օդ տիպի 2 հրթիռ։
Աբստամներն իրենց հերթին պնդում են, թե ռումբերը նետել են կառավարական ռազմական օդանավերը։ Համալսանի շենքը գտնվում է կառավարական ուժերի զսկողության տակ եղած թաղամասերից մեկում և չնայած Հալեպում շարունակվող մարտերին, հոկտեմբերին դասերը համալսարանում վերսկսվել էին։ Ուսումնական հաստատության տարածքում ապաստան էին գտել նաև մոտ 30,000 փախստականներ, որոնց թվում նույնպես կան զոհեր։ Սիրիայի տնտեսական մայրաքաղաքն արդեն մի քանի ամիս կռվախնձոր է դարձել կառավարական և ապստամբ ուժերի միջև։ Երկու կողմերն էլ պայքարում են քաղաքի վրա լիակատար հսկողություն ունենալու համար։ Այդ նպատակով բանակը ռմբակոծում է զինված ընդդիմության հենակետերը, իսկ ապստամբները՝ քաղաքի վարչական շենքերը։ Այսօր ահաբեկչական պայթյուններ են հնչել նաև Իդլիբ քաղաքում, ինչի հետևանքով զոհվել է 22 մարդ, առնվազն 30-ը վիրավորվել են։ Միաժամանակ կառավարական ուժերը ոչնչացրել են երկու ականապատ ավտոմեքենա։ Ղեկին նստած մահապարտ ահաբեկիչները դրանք պետք է պայթեցնեին մարտաշատ վայրերում։ Միջազգային լրացուցիչ ուշագրավ մյուս նորությունների մասին համառոտ կպատմի Լուսինե Կոշեցյանը։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին նոր կրոնական որոշման պարգելել է միջուկային զենքը։ Իրանի արտգործնախարարությունը հույս է հայտնել, որ Խամենեի որոշումը կարող է վերջ դնել այն քննարկումներին, որոնց համաձայն Թեհրանը միջուկային զենքի մշակման աշխատանքներ է իրականացնում։ Իրանի և ատոմային էներգիայի միջազգային գործակալության ներկայացուցիչներն այսօր Թեհրանում անցկացնելու են բանակցությունների նոր փուլ, սակայն ՄԱԳԱՏԵ-ի ղեկավար Յուկիա Ամանոն հանդիպման այնքան էլ լավատեսերեն չի տրամադրված։ Հեռանկարը ցավոք հուսադրող չէ, ավելի վաղ ասել էր Ամանոն։ Արդեն 3 օր չեն դադարում բողոքի ցույցերը Պակիստանի մայրաքաղաքում։ Իսլամաբադում տասնյակ հազարավոր մարդիկ պահանջում են լուծարել երկրի և տեղական խորհրդարանները և անցկացնել նոր ընտրություններ բանակի ու գերագույն դատարանի խիստ հսկողության ներքո։ Ցուցարարների ոգևորությունն ավելի է մեծացել գերագույն դատարանի նախորդ օրվա որոշումից հետո, ըստ որի երկրի գործող վարչապետին սպառնում է ձերբակալություն, կոռուպցիայի և պետական միջոցների յուրացման մեղադրանքով։ Ռաջա Փերվեզ Աշրաֆը վարչապետի պաշտոնում փոխարինել էր Յուսուֆ Գիլանիին, որն անցյալ տարի ստիպված էր հեռանալ պաշտոնից դարձյալ գերագույն դատարանի որոշմամբ։ Ճապոնիայի երկու խոշոր ավիաընկերություններ հրաժարվել են Boeing 787 Dreamliner օդանավերից։ Պատճառը վերջին շրջանում այդ ինքնաթիռների հետ կապված արտակարգ պատահարներն են։ Վերջին վթարը տեղի ունեցել 3, երբ Tokyo 787 Dreamliner-ը տեխնիկական թերության պատճառով ստիպված է եղել հարկադիր վայրեջ կատարել։ Օդանավի բոլոր ուղևորներն ու անձնակազմը բարեհաջող տարհանվել են։ Dreamliner-ների հետ կապված մի քանի արտակարգ պատահարներից հետո ճապոնական և ամերիկյան իշխանությունները սկսել են Boeing 787-երի լայնածավալ զննում իրականացնել, իսկ ճապոնական երկու ավիաընկերությունների պատկանող 24 Dreamliner-ների թռիչքները դադարեցվել են։ Լոնդոնում ուղղաթիռը բախվելով վերամբարձ կրունկին ընկել է բրիտանական մի 6 հետախուզական ծառայության շտաբ կայանից մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Առնվազն 2 մարդ զոհվել է, այդ թվում ուղղաթիռի օդաչուն, տուժել է 10 մարդ։ Գործարման վայրում բրկվել է հրդեհ, հրշեջտեին արդեն հաջողվել է մարել կրակը, իսկ փրկարարները շարունակում են աշխատել։ Ենթադրվում է, որ վթարի պատճառը եղել է վատ եղանակը, սակայն ականատեսները պնդում են, որ միջադեպի պահին տեսանելիությունը լավ է եղել, իսկ ուղղաթիռը բավական ցածր է թռել։ Այժմ լոնդոնցիներին անհանգստացնում է վթարից հետո կայունությունը կորցրած վերամբարձ կրունկը, որն ամեն րոպե կարող է գետնին տապալվել։ Ի դեպ, կրունկավարը փրկվել է աշխատանքից ուշանալու հետևանքով։ Միացյալ Նահանգներում հերթական կրակոցներ են հնչել երկու քոլեջներում։ Առաջինը Քենթուքի նահանգում, երկրորդը Միսսուրի։ Ընդհանուր թվով 2 մարդ զոհվել է, 3-ը վիրավորվել։ Ոստիկանությունը ձերբակալել է 2 կասկածյալների, իսկ հանցագործներից մեկը, որ փորձել էր ինքնասպան լինել, ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Մինչ հետաքննությունը փորձում է պարզել միջադեպերի հանգամանքներն ու դթապաճառները, ամերիկյան կառավարությունը քայլեր է ձեռնարկում երկրում հաճախացող նման ողբերգություններին վերջ դնելու ուղղությամբ։ Նախագահ Օբամայի վարչակազմը այսօր հրապարակելու է հրազենի վրա հսկողությունը խստացնելու միջոցառումների փաթեթը, իսկ Նյու Յորք նահանգը դարձել է առաջինը, որտեղ ընդունվել է զենքի վաճառքը սահմանափակող օրենք։ Լուսինե Կոշեցյան, Առաջին լրատվական։ Ամերիկահայ համայնքի մասին դրվատանկի խոսքերը Վաշինգտոնում հնչեցրել Լոս Անջելեսի քաղաքապետը Անտոնիո Վիլարագոսան մայրաքաղաք երեկել մասնակցելու միգրացիոն թեմայով խորհրդաժողովի, որի ընթացքում հանրային հեռուստաընկերության հարցմանն ի պատասխան հայտարարել է, որ հիացած է իր նահանգի հայ բնակչությամբ, որը քաղաքապետի խոսքով հաջողակ է և ստեղծագործ։ Անտոնիո Վիլարագոսան հրեշտակների քաղաքի գործադիր ղեկավարն է սկսած 2005 թվականից։
Լոս Անջելեսում է բնակվում Միացյալ Նահանգների խոշորագույն հայկական համայնքը եւ Երևանից դուրս քաղաքային պայմաններում ապրող ամենամեծ թվով հայությունը։ Պաշտոնավարման ընթացքում հանդիպել եմ Հայաստանի նախագահի եւ վարչապետի հետ, հյուրընկալել եմ իմ տանը, տեսակցել եմ թե Էջմիածնի եւ թե Անտիլիասի հայ կաթողիկոսների հետ։ Կալիֆորնիայի հայ համայնքը շատ հաջողակ է եւ ստեղծագործ։ Ամերիկա հայ համայնքը նշում է հերթական հաջողությունը։ Pixar անիմացիոն ֆիլմերի խոշորագույն ընկերության պրոդյուսեր Քեթրին Սարաֆյանն արժանացել է Ոսկե գլոբուս մրցանակի։ Նրա Բրեյվ կամ Քաջը մուլտֆիլմը ճանաչվել է նախորդ տարվա ամերիկյան արտադրության լավագույն անիմացիա, հետևում թողնելով այնպիսի հայտնի մուլտֆիլմեր, ինչպիսիք են Հոթել Տրանսիլվանիան և Սառցե դարաշրջան 4-ը։ Բրեյվը նաև ներկայացվել է ամերիկյան կինոակադեմիայի Օսկար մրցանակին, ինչպես նաև անիմացիոն ֆիլմերի Էմի մրցանակաբաշխությանը։ Նշված մրցույթների հաղթողները կորոշվեն փետրվարին։ Բրեյվ մուլտֆիլմի պատրաստման աշխատանքները սկսվել էին 2006 թվականին և ավարտվել միայն 2012-ին։ Արդեն պատրաստ է և շուտով կցուցադրվի Արցախյան պատերազմի մասին պատմող փաստավավերագրական հաղթանակի կոդը ֆիլմաշարի 4-րդ Մուսալերից խնապատ ֆիլմը։ Ինչպես հուշում է խորագիրը, ֆիլմում պատմական զուգահեռներ են անցկացվում Մուսալերան հերոսական պաշտպանության և խնապատի համար մղվող մարտերի միջև։ Հեղինակներն այդ համեմատությունը ոչ միայն խորհրդանշական են համարում, այլև ուսանելի։ Հաղթանակի կոդը խորագրով ազգային կինոկենտրոնը և ռեժիսոր Գագիկ Հարությունյանը ներկայացնում են 4 մասերից բաղկացած վավերագրական ֆիլմաշարը, որի վերջին Մուսալերից խնապատ ֆիլմի նորամուտը տեղի կունենա Հայոց բանակի կազմավորման 22-րդ տարեդարձի օրը հունվարի 28-ին։ Ֆիլմի գործողությունների առանցքում Ասկերանի խնապատ գյուղի պաշտպանության պատմությունն է, մի գյուղ, որը հակառակորդը կարողացավ միայն հեռադիտակով տեսնել։ Ֆիլմի հեղինակները փորձել են զուգահեռներ տանել Մուսալերան պաշտպանության և Արցախյան պատերազմի անառիկ հենագետերից մեկի պատմությունների միջև։ Մի դեպքը եղել է 100 տարի առաջ, մեկ դեպքը եղել է 20 տարի առաջ, բայց գրեթե նույն պատմությունն է։ Նմանատիպ կղզիներ մեր պատմության մեջ միշտ եղել են ու անթատ կրկնվում են։ Ցավոք սրտի 15 թվականին Մուսալերցիները փրկվեցին, բայց հողը գործեցին։ Այս դեպքում մենք մեր հողը պաշտպանեցինք։ Հերոսություն է սա, ես չգիտեմ, դուք ինքներդ գնահատեք։ Բացի Արցախյան ազատամարտի կարևոր դրվագներից մեկի վավերագրության պահպանումից, ֆիլմը նաև քարոշչական մեծ հնչեղություն ունի։ Քաղաքագետ Լևոն Մելիքշահնազարյանն ընդգծում է, հրադադարին հաջորդած 18 տարիների ընթացքում շատերին պատերազմի դառն իրողություններն արդեն ընդամենը հիշողություններ են թվում։ Մինչդեռ զգոնությունը պետք է մեր ժողովրդի մշտական ուղեկից լինի։ Իհարկե դաստիարակչական նպատակ ունեցել է։ Մեր ճակատագրին, հայազդի ճակատագրին, սա բնորոշ երևույթ է։ Սա էլի է լինելու, անտախ դրանից այսօր, վաղը, 100 տարից հետո, բայց սա էլի է լինելու։ Եվ մեր ազգը միշտ պետք է պատրաստ լինի դրան։ Տող, Մարաղաս, Սումգայիթ ու հիմա նաև Մուսալերից խնապատ 4 ֆիլմեր, որոնց միջոցով հեղինակային խումբը փնտրում է շատ անպատասխան հարցերի պատասխաններ ու նաև ստեղծում հաղթանակի ծածկագրի իր բանաձևը։ Հայը միշտ պատրաստ է սեփական հողը պաշտպանելու համար զենքը ձեռքն առնել ու այդ դեպքում միակ ճանապարհը հաղթանակն է։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Վիվասել MTS-ի օգնության ձեռքը հասել է Տավուշի մարզ։ Դեռ 2008 թվականից ընկերությունը տեխնիկական աջակցություն է ցուցաբերում հանրապետության ծննդատներին։ Այս անգամ ուշադրությանը արժանացեց սահմանամերձ բնակավայրի բուժ հաստատությունը, որտեղ տեղադրված սարքավորումն այսուհետև մի շարք գլխացավանքներից կազատի Տավուշցիներին։ Երկու նորածինները, Նարեկը և Նարեն, տարբեր ընտանիքներից և բնակավայրերից, Ալավերդիից և Նոյեմբերյանից, լույս աշխարհ են եկել նույն ծննդատանը, նույն շնչառական խանգարման համախտանիշով և փրկվել նույն բժշկական սարքի օգնությամբ։ Ծնվել են անհաս, դժվար ունենալով դժվար ֆունկցիոնալ վիճակներ, սակայն 7 ժամ պայքարից հետո այս սարքի հետ միասին, մեր բժիշկների և այս սարքի հետ միասին, մանկիկները վերականգնվեց իրենց ֆունկցիաները։ Նման դեպքերը Նոյեմբերյանի բժշկական կենտրոնի սովորաբար պարտադրում էին արտակարգ իրավիճակ մի գլխավոր մտահոգությամբ՝ փոքրիկին արագ հասցնել մայրաքաղաք։ Նախորդ տարի 300 ծնունդից 4-ին այդ կերպ էր վիճակվել փրկվել։ Երեխաներին, բարձիկներին, թթվածին մատակարարելով, աստված կանչելով շտապում ենք դեպի քաղաք Երևան։
Այժմ արդեն նման վտանգի մասին խոսում են անցյալ ժամանակով, ավելի ճիշտ երկու ժամանակով, միջև և հետո։ Վիվասել MTS-ը շարունակելով 2008 թվականից նախաձեռնած Հանրապետության ծննդատների նորագույն սարքավորումներով աջակցելու ծրագիրը այս անգամ ձեռք մեկնեց սահմանամերձ տարածքի հիվանդանոցին։ Բրիտանական Բրտլինգ հասարակական կազմակերպության հետ գործակցությամբ այստեղ տեղադրված բուժ սարքավորումը նախատեսված է վաղաժամ ծննդաբերության կամ բարդ-հղիության հետևանքով տարբեր խնդիրներով ծնված երեխաների համալիր բուժօգնության համար։ Ծրագիրը առաջին հերթին թույլ է տալիս անհրաժեշտ և ճգնաժամային բժշկական օգնություն ցուցաբերել հենց տվյալ բուժ հաստատությունում, առանց Երևան տեղափոխելու։ Սարքը սպասված նվեր էր ոչ միայն բուժանձնակազմի, այլև ծնողների համար, ազատելով նրանց 200 կիլոմետր կտրելու հոգսից և ծախսից, ավելորդ իրարանցումից ու տագնապներից։ Շատ շնորհակալ ենք Վիվասել ընկերությունից, որ այսպիսի ապարատներ նվիրել, ոնց շնորհիվ փրկվեց իմ փոքրիկ կյանքը։ Փաստից, որ Սարքը երկու նորածնի կյանք է փրկել, պակաս հուզված չէր Վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանը։ Շատ ոգևորված, շատ ուրախ, շատ հպարտ և շատ ավելի համոզված, որ դա ճիշտ ծրագիր է։ Նրա խոսքով առանց հմուտ և գիտելիքներով զինված մասնագետի Սարքը թանգարանային իր կդառնա։ Այդ մտավախությունը կենտրոնում չկա, ապահովված են որակյալ վերապատրաստված մասնագետներով, իսկ ծրագիրը կշարունակի իր հանձնառությունը։ Ներդրելով շատ կարևոր նպատակը, այն է, որ նվազեցնել մահացելության ցուցանիշը մեր երկրում, որ մենք ունենանք ավելի շատ զնված ու ապրող մանուկներ։ Գայանե Թամամյան, Արմեն Ասատրյան, առաջին լրատվական։ Եվ այս թողարկման վերջում ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ հունվարի 16-ը նշվում է որպես Բիթլների միջազգային օր։ Այսօրը պատահականորեն չի ընտրվել և նշվում է արդեն 12 տարի, 1957 թվականի հունվարի 16-ին, որ անգլիական Լիվերպուլ քաղաքում բացվեց այն ակումբը, որտեղ առաջին անգամ բեմ դուրս եկավ այն օրերին դեռ բոլորովին անհայտ երկիչների քարյակը։ Սակայն շատ շուտով խմբի անունն ու պարկը տարածվեցին ողջ աշխարհում, դառնալով 60-ականների մշակույթի մեծ արժեք երևույթներից մեկը։ Երաժշտական քննադատների կարծիքով Բիթլսն իսկական հեղափոխություն կատարեց ռոք երաժշտության մեջ։ Ջոն Լենոնը և Փոլ Մակարտնիի ստեղծագործությունների ազդեցությունը զգացվում է նաև այսօրվա մեղեդիներում ու ռիթմերում։ Դուք դիտում եք առաջինի գլխավոր թողարկումը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ ավելի ուշ կհանդիպենք հարցազրույցի տաղավարում։